Շնորհակալ եմ, պարոն Կատվալյան, ուզում եմ նաև խոսենք ավազի մաքրման աշխատանքների մասին, ծնամաքրման աշխատանքներից հետո առաջացած մեծ ծավալով ավազ կա փողոցներում, ուզում եմ այդ գրաֆիկն էլ ներկայացնել։ Պարոն քաղաքապետ, այս պահին իրականացվում է մեծածավալ աշխատանքներ այդ ուղղությամբ, քանի որ ձմեռվա աշխատանքների ժամանակ ընդհանուր օգտագործվել է մոտավորապես 12,000 քվadratմետր հաղի եւ ավազի խառնուրդ, բնականաբար դրանից հետո դրա մեծ մասը մնացել է փողոցներում եւ յուրաքանչյուր օր կոնկրետ վարչական շրջանում մոբիլիզացվում են ամբողջ ամենքային հիմնարկի տեխնիկական ուժերը, ինքնաթափերը եւ տրակտորներ եւ դրանց միջոցով իրականացնում ենք մաքրման աշխատանքներ, ընդհանուր մոտ 15 օրում ամբողջ աշխատանքները քաղաքում կավարտենք։ 15 օր։ Այո։ Եվ հաշվի առնելով, որ այս տարի մեծ ծավալի աղ ենք օգտագործել, նաև դա բերել է իր խնդիրները ճանապարհների հետ կապված, եւ մենք ունենք մեծ ծավալի փոսալցման աշխատանքներ, պարոն Թևոսյան, խնդրեմ դուք ներկայացնեք ինչ է այս պահին արվում այս եղանակային պայմաններում։ Պարոն քաղաքապետ, այս պահին արդեն 4 անգամ տեղային լուծում ենք փորձել տալ քաղաքում եւ շաբաթ-կիրակի օրերին կսկսենք բուն փոսալցման աշխատանքները, դա է հիմնական։ Եվ այս ընթացքում կարծում եմ ծավալի տեսանկյունից մենք ավելի ինտենսիվ պետք է աշխատենք, պարոն Թևոսյան, որովհետեւ իրապես ծավալը ամբողջ քաղաքով մեծ է, հաշվի առնելով, այո, հասկանում ենք, որ ձնամաքրման աշխատանքների եւ աղի հետևանք է, բայց ամեն դեպքում պետք է մաքսիմալ արագացնենք։ Նաեւ ուզում եմ տեղեկացնել, որ ՏԿ-ն գործընկերներն էլ մեզ աջակցելու են այս հարցում եւ հետեւաբար խնդրում եմ նաեւ գործընկերների հետ ցանկը համաձայնեցնել, որտեղ նաեւ իրենց ներդրումը կունենան։ Անպայման։